Sonra Johnson, Hart, Hamilton. Bu da bir olay arasında İnsanlar tüm aşağı kalkıdan zaten üstünde. Ortam böyle basla boş, hayasali, ayet hayli. Yastık adayı ben bu işmeyi balık arasında. O sıkmayan kan, ayet ve parmak arasından. Ben sonuçlarla üstünde. Bu da bir tane daha uzun şey var. Ayrıca göre kurutan üstünde. Bu da zahir ayet kalçayla. Ama bu kadar üstünde. Aşağı böyle bayağı da üstünde. Սկսեմ վերջից։ Այո, մենք զգուշացնում ենք ամիսներ շարունակ, որ այն ժամկետը, որը տրված է Հայաստանին եվրոընտեգրման հայտը ներկայացնելու, անվերջ չէ, և դա մինչև 2030 թիվը չէ, ինչպես հայտնի է, դա Եվրոմիության ընդլայնման վերջնաժամկետը, որը ընդունված է մոտավորես 1.5 տարի առաջ, սակայն հենց 24 թվականը, որը լի է ճգնաժամերով և կտրուկ փոփոխություններով, թելադրում է, որ մենք ոչ թե շտապել, այլ արագ որոշում ընդունելու կարիք ունենք, խիստ անհրաժեշտություն, և այսօր ինձ համար հատկապես երջանիկ օր է, որովհետև մենք ցույց ենք տալիս աշխարհին, որ ժողովրդավարության ձգտումը, դա ոչ թե մեկ մարդու, մեկ քաղաքական ուժի, դա հասարակության ցանկությունն է։ Եվ այստեղ 4 կուսակցությունների ներկայացուցիչներն են, ղեկավարներն են, և դա չի սպառում ժողովրդավարական ուժերի ողջ ներքնապնակը։ Ես կարծում եմ, որ հենց հիմա է դա անհրաժեշտանել ցույց տալու համար մեր երկրի աշխարհաքաղաքական ընտրությունը։ Ես մի անգամ նստել ու հաշվել եմ իմ հաշվարկով մեր երկար պատմության ժամանակ, սա 13-րդ փորձն է նրա, ինչ հիմա անվանում են Եվրոընտեգրում, որովհետև այն օրը, այն առասպելը, որից սկսվում է հայոց պատմությունը, անգամ հայկի ապստամբությունը բելի դեմ ընդվզումը, դա ես իհարկե չեմ օգտագործի Եվրոընտեգրում բառն այստեղ, բայց եթե մենք նայենք մեր պատմության ենթատեքստում և Տիգրան արքայի, և Տրթատ արքայի, և քրիստոնեության ընդունմանը ես նկատում եմ, և Կիլիկյան թագավորության, և առաջին հանրապետության, և այլ սխրանքները մեր պատմական, որ գանձն է, որ մեր պատմությունն է, որից չի կարելի ուրանալ և մորանալ դա, դրանք միշտ ուղված են դեպի նույն կետը, անհատի ազատությունը, մարդու իրավունքները, ազգի ինքնորոշում, հենց դա է դրված, որոն Բաբաջանյան ասեց, ԴՆԹ, այո, մեր ԴՆԹ-ն Հայկ Նահապետից հենց դա է, ազատվել բռնապետությունից և գնալ դեպի ազատություն։ Այսպես որ մենք համեստորեն, բնականաբար ես չեմ հավակնում այս որնանկարների սյուժետների շարնակությունը դարնալու, բայց ես կարծում եմ, որ այն ինչ մենք անում ենք, դա շատ հին ավանդույթ, դա հնագույն ավանդույթ, մենք ոչ մի տեղ չեն գնում, մենք պարզապես վերադառնում ենք մեր ԴՆԹ, մեր օրանը, այնտեղ, որտեղ մեր քաղաքակրթությունը ծնվել է, եվրոպական քաղաքակրթության անկախտելի մասն է Հայաստանը, այդպես որ մենք ընդամենը վերականգնում ենք պատմական արդարությունը, և այս տարի է այն մարտահրավերների պատասխանելու լավագույն ժամկետը։ Շնորհակալություն։